Ողջույն, սիրելիներս։ Այսօր կգործենք սա։ Բավականին հեշտ է, կարող է նաև գործել սկսնակը։ Նախշը բաղկացած է 4 օղակից և գումարած 1։ Սա կարող եք օգտագործել, ես իրան փոքր եմ գործել։ Բայց իր դիրքը այսպես է, ընդհանրապես, և այս մեջ տեղի հատվածը, եթե տեսնում եք, այստեղ ավելի ուրիշ է գործած, սա գործում եք ավելի երկար, սա կարող եք գործել ուրեմն, և մահճակալի որպես դիմացի ինչ-որ շոր, հա, կարող եք նաև գործել սեղանի վրա ափսեների տակը դնելու համար, կամ եթե մի փոքր նեղ, հա, սա երկար է, եթե մի փոքր նեղ անեք եւ երկար է, դպես կարող եք տեղադրել նաեւ որևէ կահույքի վրա նաեւ։ Սա շատ տարբեր ձև, հա, տարբեր բաների վրա կարող եք օգտագործել նաեւ ծածկոցներ, այդպես։ Անգամ կարող եք զգեստել գործել սրանով ժակետ, յուբկա, ներքևի հատված օրինակ էսպես անեք և հետո շարունակեք վերևը։ Էսպես կլինի արդեն։ Ինքը բավականին գեղեցիկ է իրականում։ Հա, և կախված է, թե ինչ թելով կգործեք։ Ուրեմն, գործել եմ 3.5 համարի հելունով։ Եվ իհարկե գործել եմ բավականին հաստ թելով, այստեղ հիմա կասեմ նաև չափսերը, իր երկարությունը։ Ու եթե դուք ցանկանում եք գործել օրինակ մոտավորապես, եթե ուզում եք դնեք մահճակալի դիմաց, հա, այսպես, կամ այսպես, ինչպես որ դուք եք ցանկանում, պետք է հավաքեք 130 օղակ, հա, երկարությունը պետք է լինի 130։ Այս չափսը գործում եք 6 հատ, այսինքն այսպես նայեք 1, 2, 3 պետք է լինի այս կողմից էլ, պարզապես ինքը թարս երեսից ավելի ճիշտ է, ես քիչ եմ գործել, փոքր եմ գործել, որպեսի ձեզ ցույց տամ, բայց իրականում սա պետք է լինի 6 շարք, այսպես եք գործում, 18-ից 22 շարք գործում եք այսպես։ Ես ընդամենը սա գործել եմ 1, 2, 3, 4, 5 շարք, նա պատկացրեք 5, այդպես բավականին երկար է, եթե դուք գործեք հենց այսպես 40, սա հավաքել եմ ես 62 օղակ, հիմա ես ձեզ չափսերը կասեմ, չափսերը, եթե 130 հավայքեք, ապա 28-ին 28, 56 սանտիմետր կլինի, ահա, այսքան, բավականին երկար է լինում, շատ գեղեցիկ կլինի, ահա, սա չափսերի և մնացածի համար, իսկ հիմա, կհավայքենք 4-ի թիվ, հա, 4-ի բաժանվող որևէ թիվ և գումարած 1։ Երեք, 4, ահա, 1, 2, 3, 4, 1, 2, 3, 4, ինձ թվում է հերիք է, երևի թե կերևը կամ լավ մեկ հատել, 1, 2, 3, 4, և գումարած 1։ Ահա։ Ինչպես են գործում։ Առաջինը բաց ենք թողնում, երկրորդից ամբողջ շարքը գործում ենք ոչ թելով սյուներ։
թելը պետք է գունե մի փոքր հաստ լինի անպայման, որովհետև դա շատ կարևոր է նման գործվածքների համար։ Դե իմ թելը մի քիչ ուրիշ է, ես պարզապես ցույց եմ տալիս, բայց պետք է գործեք մոտավոր բամբակից, հա, նորմալ բամբակից թել։ Այստեղ 2 մմ է լինում թելի հաստությունը։ Դուք արդեն հաշվի առեք, որովհետև պետք է անպայման թելի վրա գրված լինի, որ 3.5 համարով պետք է գործեք։ Անպայման գրված լինի 3.5, նոր հետո գնեք եւ գործեք։ Հարկավոր չի 2.5 գրված լինի, դուք գնեք 3.5-ով գործեք։ Այնպիսի թել, որտեղ գրված է 3.5 համարի հելուն է հարկավոր։ Ահա։ Սա մեր առաջին շարքը։ Բարձրանում ենք 1, 2, 3 օղակ, պտտեցնում ենք աշխատանքը, առաջին օղակում հենց անմիջապես գործում ենք 1 թելովսյուն և նույն անցքից ևս 1-ը։ Ուզում եմ նշել, որ ում համար եթե արագ եմ, YouTube-ը ունի ֆունկցիա, որտեղ որ կարող եք տեսանյութը դանդաղեցնել։ Հա, այնտեղ վերևում 3 կետ գոյություն ունի, դրա վրա սեղմում եք եւ այնտեղ բերում այդ հնարավորությունը։ Կարող եք շատ-շատ դանդաղ նայել, կարող եք շատ-շատ արագ, հա, որպեսզի տեսանյութը այդպես չնայեք 50 ռոպեանոց տեսանյութը, բայց ներսում ընդամենը մի փոքր բան եմ ցույց տալիս։ Ավելի լավ է դուք դանդաղեցնեք դա։ Ահա, եւ ֆոկուս անդադ գնում է այնտեղ դիզայնին։ Հաշվում եք 1, 2, 3 եւ 4-ից գործում եք ոչ թելով սյուն։ Նայեք, սա ոնց արդե, հա, այդպես, արդեն ինքը դիրք է ընդունում։ Բարձրանում եք 3 օղակ, նույն անցքից գործում եք 1 թելով սյուն, 2 թելով սյուն և 3 թելով սյուն։ Կրկին 1, 2, 3 և 4-ից ահա, նայք, նման գործվածք պետք է ստանաք, ամեն 4-ից։ Կրկին բարձրանում ենք 3 օղակ, մարդեն փոքր սանեմ, որպեսի ֆոկուսը գա միայն գործվածքին, ահա, եւ նույն անցքից գործում եք 3 թել օպսյոն, ինչու այսինչ գժվել այսօր, եվ հաշվում եք 1, 2, 3, 4, հա, 4-ից այդպես գործում եք ոչ թել օպսյոն, 1, 2, 3 օղակ եւ նույն անցքից կրկին 1, 2, 3 թելով սյուն։ Այստեղ 1, 2, 3 եւ այս վերջինին այստեղ որ պտտեցրել ենք գործում եք ոչ թելով սյուն։ Ահա։ Երկրորդ շարքը բարձրանում ենք 3 օղակ,
պտտեցնում ենք աշխատանքը նույն անցքից, գործում ենք երկու թելով սյուն, եւ հետո նայեք, այստեղ ունենք 3 թելով սյուն եւ այստեղ առանձին, հաշվում ենք 1 2 3-ը, հա, 3-ը այսպես տակից վերցնում ենք եւ գործում ենք ոչ թելով սյուն, բարձրանում ենք 3 օղակ եւ այս անցքից, այստեղ անցք մնաց, գործում ենք 1 2 3 թելով սյուն, գնում ենք հաջորդը, հա, գրկին հաշվում ենք 1 2 3-ից, հա, սա չենք հաշվում, սա միայն թելով սյուները, գործում ենք 1 ոչ թելով սյուն, 3 օղակ եւ այս անցքից, հա, գործում ենք 1 2 եւ 3 թելով սյուն, շարունակում ենք, այստեղ ունենք 3 թելով սյուն, հաշվում ենք 1 2 եւ 3-ից, այսպես մցնում ենք եւ գործում 1 ոչ թելով սյուն, 1 2 3 եւ այստեղ անցքից գործում ենք 1 2 եւ 3 թելով սյուն, ահա, պետք է լինի նման ինչ որ հետաքրքիր գործվածք, եւ այստեղ հաշվում ենք 1 2 եւ 3-ից գործում ենք ոչ թելով սյուն, բարձրանում ենք 3 օղակ, ահա, եւ այնպես կարող եք գործել քանի շարք որ ուզենաք, հիմա եւս մեկնել գործեմ ինքնուրույն կամ ավելի լավ է ցույց տամ, նույն անցքից գործում եք 2 թելով սյուն, հաշվում եք կրկին 1 2 3-ից, այ այստեղ ոչ թելով սյուն, հա, 3-ից ոչ թելով սյուն, բարձրանում եք 3 օղակ եւ այստեղից, հա, այս անցքից գործում եք 1 2 եւ 3 թելով սյուն, կրկին հաջորդ 3 թելով սյունը, հաշվում ենք 1 2 եւ 3-ից, գործում ենք ոչ թելով սյուն, բարձրանում ենք 3 օղակ եւ նայեք, սա ընկնում է ետև արդեն, հա, այս ետևի կողմից, հա, գործում ենք 3 թելով սյուն, սա կարծես կոչվում է ոնց որ 3D է, 4D է, այդպես, կրկին 1 2 3 3-ից մցնում ենք 3 օղակ եւ ետևի կողմից 1 2 եւ 3, սա կրկին հաշվում ենք 1 2 եւ այս 3-ը, նայեք, այստեղ 3-ը մեր այս 3 թելո, ահա, 3 օղակն է, 3 օղակի ամենավերջում, հա, այս գագաթից գործում ենք թելով, ոչ թելով սյուն, ահա, հիմա մենք կարծես թե գործեցինք, այստեղ նայեք, քանի շարք ուզում եք, այդպես գործում եք, ուզում եք նայեք 3 հատով ինչքան գեղեցիկ է այստեղ երևում, հա, այստեղ 2 հատ է երևում, եւս մեկ շարք էլ էր պետք այստեղ գործել, հա, ես ոնց որ արագ գործեցի, որ ցույց տամ, այստեղ 3 հատ, նայեք, 6 շարք, հա, 1 2 3 4 5 6, հա, 6 շարք գործում եք, որ այսպես երևա դիրքը, այսպես
Դիրքը։ Ահա։ Վեց շարք եւ արդեն հիմա գործում ենք մեր մեջտեղի նախշը։ Իսկ այս մեջտեղի նախշը քանի շարք ուզում եք, այդքան գործում եք, հա, այստեղ նայեք, ահա։ Եթե դուք գործում եք սեղանի սփռոց, սա ասեցի հավաքել եմ 62 օղակ եւ իհարկե մեկը արդեն հանելով, հա, մեկը պատտեցնում ենք, մնում է այստեղ 61 եւ նույնն էլ 130-ի դեպքում, հա, ցանկացած չափ դուք արդեն կարող եք ինքնուրույն որոշել քանի շարք եք այսպես ուզում, քանի շարք եք սա ուզում եւ քանի շարք եք հետո սա ուզում։ Ես որոշել եմ ինձև ինչ որ նորույթ բան գործել, երևի թե այս եզրերն էլ այսրանից կանեմ։ Այսպես։ Ինքը ճիշտ է, շատ չի տարբերվում, բայց այս թեթև անցումը շատ գեղեցիկ է լինում այս թեթև անցումը մյուսին, որտեղ ինքը նախշը բացարձակ չի տարբերվում։ Ահա, հիմա գործում ենք հաջորդ շարքը, հա, հաջորդ ոնց որ այդ ներսի նախշը։ Բարձրանում ենք 3 օղակ, պատտեցնում ենք աշխատանքը։ Այս առաջին շարքից գործում ենք 2 թել օպցիոն եւ այստեղ 3 հատ եմ 1 2 3 արդեն երրորդի այս գլխից, հա, սովորական այսպես գործում ենք մեր ոչ թելով սյուն, բարձրանում ենք 3 օղակ եւ այս անցքից գրկին գործում ենք ոնց որ 3 դեն սարկում ենք 0 դե, հա, այդպես ոնց որ սարկ իրան ավելի ոնց որ տափակացնում ենք գործվածքը։ Այս անցումն է, հա, իրան որ շքեղություն է տալիս։ Ահա, նայեք, դառնում է հասարակ։ Գրկին էստեղ։ 1 2 այս երրորդի գլխից գործում ենք ոչ թելով սյուն եւ 3 օղակ ենք բարձրանում արդեն անցքից շարունակում ենք 1 2 եւ 3։ Ահա։ Գրկին 1 2 երրորդից 2-3 օղակ անցքից գործում ենք 1 2 եւ 3։ Այստեղ նայեք 1 2 եւ երրորդից գործում ենք ոչ թելով սյուն։ Ահա։ 1 2 3 բարձրանում ենք։ Իդեպ ասեմ, որ այս մեջտեղին է արդեն, նայեք, ինքը այս եզրերը հավաքվում է, հա, եզրերը ավելի որ բուխլինկի ենք ավելի վերև է բարձրացնում, գործվածքը խտացնում է։ Իսկ սա արդեն, որ գործում ենք մեջտեղինը, դա արդեն կարող է լոճվել։ Այս մեջտեղի հատվածը հնարավորինս փորձեք մի փոքր ձիգ քան գործել եք, օրինակ սա։ Հա, ավելի ձիքարեք։ Դե հիմա ես գործելուց այդպես ինձ հնարավոր չի, տեսնեմ ինչքան հնարավոր է ձիք։ Ահա, առաջինից 2 թելով սյուն, կրկին այստեղ 1 2, երրորդից գործում ենք 1 ոչ թելով սյուն, կրկին 3 թելով 3 օղակ եւ անցքից գործում ենք 3 թելով սյուն։ Բավականին հեշտ։ Սա էլ քանի շարք ուզում եք, գործում եք։ Գրկին 1 2 երրորդից 1 2 3 եւ 3 օղակ։ 3 թելով սյուն։ Գրկին 1 2 երրորդից
Aha, եւ 1 2 3-ից գործում ենք ոչ թելով սյուն։ Ահա։ Սա ասենք ավարտեցինք մեր մեջտեղի հատվածը, հա։ Հիմա անցնում ենք նորից սրան, եթե դուք այդպես եք ուզում։ Եթե ուզում եք, որ նորից անցնենք դրան, հիմա մեկ շարք գործեմ, ինչպես պետք է անցնեք դրան։ Այստեղ կրկին առաջին օղակից 2 թել օպսիոն 1 2 3 եւ նայեք այստեղ առաջինը այսպես առաջինից, հա, երրորդից, այսինքն 1 2 երրորդից մտցնում ենք մեջից, հա, տակից մեկ ոչ թել օպսիոն 3 օղակ եւ այս յետևի, հա, այս արդեն անցքից գործում ենք 3 թել օպսիոն։ Շարունակում ենք, այստեղ կրկին 3 հատ ունենք 1 2 երրորդից 1 2 3 եւ գործում ենք Կրկին շարունակում ենք երրորդից 1 եւ վերջին այստեղ 1 2 եւ երրորդը Այս վերջինը շատ ձիգ մի արեք, որովհետև այս եզրը կարող է շատ ձգել։ Հիմա 1 օղակ պատտեցնում ենք, հիմա արդեն ոնց որ փակում ենք, հա, գալիս ենք արդեն սա ենք գործում, բնականաբար հիմա պետք է իրան փակել գործվածքը, վերջացրեցինք, ինչպես հոսանց չենք թողնելու, չէ՞, եզրերը։ Ահա, հիմա առաջինից գործում ենք 1 երկրորդից երրորդից, հա, այստեղ հաջորդը մի հատ գործում ենք այստեղ ներսից եւ անցնում ենք այստեղ 1, հա, կրկին շարունակում ենք 2 3 եւ 1 հատ գործում ենք մեջից այստեղից, ահա Նայեք, ինքը արդեն հավաքվում է այստեղ։ Դամա, այս եզրերը պետք չի իրան շատ ձգել։ Եթե սիրում եք այդ եզրերը շատ ձգել, ապա լավ կլինի, որ եզրերը գործեք ոչ թելով կիսած սյուներ։ Այդպես ավելի ոնց որ հարմար կլինի ձեզ։ Հաջորդը, նայեք, այս անցքից հետո անցնում ենք միանգամից այստեղ, այս մյուս 3-ին։ երկու, երեք, եւ իհարկե այստեղ մեջտեղը, եւ այստեղ, նայեք, մենք այստեղ երկու ավելորդ ենք գործել, հա, հաշվում ենք 1, 2, եւ այս երրորդից գործում ենք ոչ թելով սյուն, ահա, որ մեր գործվածքը, ճիշտ ուղություն լինի, եթե հիմա մենք 1 2 գործենք, գործվածքը էլի էր շարունակվելու, հա՞, նայեք։ Որովհետև մենք սա սկիզբ ենք որպես գործել, որպեսզի ինքը ձև լինի։ 2 եւ 3։ Ահա։ Նաև կարող եք այսպես էլ գործել, չնայած որ ես փակել եմ այդպես, հա՞։ Այստեղից հետո մի անգամից նայեմ փակեմ։ Ահա։ Դե բնականաբար հիմա այս պահին մեջտեղինը չի երևում, հա, այսա մեջտեղինն է։ Այստեղ երկու եզրերը եւ մեջտեղինը։ Ահա։
Այսքանը։ Հարցեր կլինեն, կարող եք գրել, նաև սիրելիներս լայքեք, չեք լայքում, դա թող լինի ձեր շնորհակալությունը, հա, կսպասեմ լայքերին, որովհետև դա շատ կարևոր է ընդհանրապես YouTube-ում, հա, ալիքների համար, որպեսզի մնացածն էլ տեսնեն ձեր լայքերով։ Այսքանը։ Գործեք սիրով, այն ինչ որ ցանկանում եք սրանով, շքեղություն ասամ, շատ շքեղ եմ։ Այսքանը լավ եղեք, մինչ նոր տեսանյութ։